Ողջույն սիրելիներս։ Այսօր հունվարի 19-ն է, լուսնայ 27-րդ օրը։ Լուսինը գտնվում է աղեղնավոր նշանում։ Հունվարի 18-ի տեսանյութում խոսել եմ այդ մասին, բայց հունվարի 19-ին գիշերը ժամը 23:11-ին Լուսինը կլինի ատյագյուր նշանում։ Լուսնայ 27-րդ օրը սկսվում է հունվարի 19-ին առավոտյան ժամը 08:02-իից մինչև հունվարի 20-ը ժամը առավոտյան 09:20-ը։ Հավատի եւ հույսի մարդկանց օկնելու եւ գիտելիկ ձերք բերելու օրը։ Եթե տարեցը ձեզ ինչ որ բան ասելու ցանկությունը հայտնում, մի խուսափեք նրան լսելուց, նույնիսկ եթե այդ մարդը անտուն է կամ եթե անգամ հարբեցող է։ Ցանկացած մարդ, ով մեզ ինչ որ բան է սովորեցրել կյանքում, մեր ուսուցիչն է եւ առժանիա հարգանքի եւ երախտագիտության։ Նույնիսկ եթե այս մարդը մեզ սովորեցրել է թե ինչպես ճիշտ փայել գտնել։ Կամ սրբել մեր քիտը, մեր ող մանկության տարիներին։ Այսօրը ᱥեփական եսը գտնելու, կյանքի ուղին ինչպես նաև նպատակին հասնելու օր է։ Փորձեք մենակ չմնալ։ Այսօր բਾਰੇ նպաստել նայվ ճանապարհությունները։ Օրվա ընթացքում կարող եք հանկարծ գտնել բարդ խնդիրների լուծում կամ ելք ձես տանջող եւ անուժելի թվացող իրավիճակից։ Ավելի լավ է ոչ մի նոր գործ չսկսել բայց կարող եք մտածել դրանց մասին եւ պլաններ կազմել։ Նա ցել ընդհանրապես 2 օր։ Օրվա խորթանիշն եր्राटամ, դա Նեպտունի կախարդական փայտիկն է։ Այսօր բարենպաստ են յուրաքանչյուր գրային ծրոցերաներ։ Ձեզ մոտ ապագայի հանդեպ հույս կառնանա։ Ուրախության եւ երեխաների հետ շփվելու օրը նաեւ՝ ավելի շատ օրն անցկացրեք հարազատների հետ հակացուցված է ռենգենյան ճարագայտները եւ եթե այսօր հիվանդanak, ապա այն կանձնի բավականին թեթև։ եւ այսօրվա ցանկացած հիվանդությունը վտանգավոր չէ։ Մի չարաշահեք դմրանյութերը եւ իհարկե երկար մի քնեք։ Մի ծանրաբեռնեք ձեր ոթքերը, սրունքները, ավշային համակարգը։ Դրանք ամենազգայունն են, են եւ խոցալին։ 27-րդ լուսնային օրը ծնված երեխան թույլ բնավորությամբ փափուկ մարմնով կլինի։ Նրա դրամատրոդությունը անընդհատ կփոխվի։ Այսօրը հաջող ծնվում են ճանապարհորդներ, թափորաշրջիկներ, երաժողներ եւ միստիկներ։ Իրենք ունակ են իդեալական սիրելու, բայց եթե դրան չհասնեն, կարող են կննել մելամաղձության մեջ, խորտակվել, արփել կամ սկսել թմրանյութեր օգտագործել։ Եթե ծնողները մանոկ ժամանակ չեն կարողացել սովորەسել ինքնուրույն որոշումներ կայացնել, ապա հասուն տարիքում ավելի վատ գնին։ Գիտելից արավը կարող է ձեզ վերացել հավերժական թափարականների եւ երաժողներին։ 27-րդ լուսնային օրվա մարտկանցի մեջ կան բազմաթիվ երկրաբաններ եւ հնագետներ։ Օվկիանոսագետներ եւ մարզիկներ։ Այսինքն մարտիկ, որոնց բնավորությունը կոփվում է փորձությունների ժամանակ։ Շատ են նաեւ միստիկ ուսուցիչները, ովքեր փոխանցում են իրենց հոգեոր փորձը։ Հղյություն։ 27-րդ լուսնային օրը բեղնավորված երեխաները հաճախ նման են իրենց ծնողներին հատկապես եթե ծնողները նուրբ եւ բարի մարթիկ են նման մարթը բարի է սիրող եւ համբերատար բայց հնարավոր չէ չարաշահել նրա համբերությունը հակառակ դեպքում նա կարող է զայրույթի ժամանակ չմտածված գործողություններ կատարել այսօր շատ օգտակար են նաեւ քրքումը եւ մեղախակը սանրված ձեզ այնքան դուր կգան որ սանրվածքը որ հաճույք եւ ուրախություն կտարակեք Մարդիկ կգրավեն ձեր կողմը, շփումը հեշտ ու հաջելի կլինի։ Ձեզ սկզբակ ուշադրության կենտրոնում։ Մազերի ներկում, այսօր հիանալի ազդեցություն կունենա մազերի գլոբալ ներկումը։ Ծառ ձեր լրացուցիչ խոթան կհաղորդի ձեր հաջողության համար։ Շատ գոհ կլինեք ձեր նոր տեսքից։ Այսօր անգամ կարող են անհետանալ վաղաժամ առաջացած խնդիրները եւ կնճիռները։ Բիզնես եւ աշխատանք։ Հարմար օրեր ճանապարհություններ սկսելու համար հատկապես ծովային ինչպես նաև բարձրապես անսովոր ճամփորդություններ կարող են նաև շրջել հետաքնիվող ցանկացած աշխատանք հաջողված կլինի լինի դա թիմային աշխատանք կոլեկտիվ խմբային գործեր եւ ձեռնարկություններ ապա դրանք լավ կընթանան մի վախեցեք նոր ինչ որ բաներից նոր գործերից մտքերից այսօր կարող են դրանք ձեզ տարօրինակ թվալ առավելեւս եթե ձեր նպատակը այլ մարդկանց օգնելն է Այսօրը բարեգործական նախագծերին հաջողություն է սպասվում։ Հաջող այցելություններ կլինեն քաղաքապետարան, հարկային եւ տարբեր բյուրոներ։ Եթե հարցեր ունեք, ապա այսօրը շատ բարենպաստ է այցելելու եւ դիմելու համար։ Անձնական կապ։ Ցիրո համար ամուսնության համար 20 7-րդ լուսնային օրը իդեալական չէ։ Քանի որ ծերը արագ կանցնի եւ կմոռացվի։ Այցելեք ձեր ծնողներին, տատի-պապիներին, ինչպես նաև ձեր առաջին ուսուցչին։ Ցանկալի այս օրը հայելու մեջ չնայել։ Երազները իրականանում են։ Նրանք նաև կարող են զգուշացնել հնարավոր անախորժությունների մասին։ Առողջություն։ Գրկին ուրشادիր եղեգ Լիարթիին, սրբանին, ազդրերին, ազրի մկաններին, ազրային հոդերին, գոթկային ողերին, մեջքի ստորին մկաններին։